Կոլոր պաշտպաններից վետերանը ստացել է միջնորդություններ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածի առաջին մասով քրեական հետապնդումը դադարեցնելու եւ այդ մասով քրեական գործողությունը կարգելու մասին։ Քրեական հետապնդումը դադարեցնելու հարցը պետք է քննարկվի դատական նիստում, սակայն հաշվի առնելով որ դատական նիստին չեն ներկայացել մեղադրողները, այսօրվա դատական նիստում դատարանը հնարավոր չի գտնում քննարկել նշված հարցը եւ այս ժամանակ դատարանը գտնում է, որ անհրաժեշտ է գործիքնությունը հետաձգել սերմ ժամկետով եւ հաջորդ դատական նիստին կանդրադառնա նշված հարցի քննարկման, հաշվի առնելով որ պարոն Մերժումյանը Հայաստանի Հանրապետությունից բացակայել է 20 թվականի ապրիլի 3-ից, հաջորդ դատական նիստը դատարանը կնշանակի ապրիլի 2-ին, ժամը 13-ին, այլ դատական նիստեր ունեն նախապես նշանակված, այդ թվում կալանդար գտնվող Հաջորդ դատական նիստը ապրիլի 2-ին ժամը 13-ին։